գրող եւ ֆոտոլրագրող Ռուբինա Մարկոսյանն աշխատել է մի շարք լրատվամիջոցներում, նաեւ Արմենիա հեռուստաընկերությունում։ Եղել է Քուվեյթ հեռուստաընկերության լիբանանյան թղթակիցը, Civilnet-ի անգլերեն բաժնի խմբագիրը։ Նա Avon Report-ի համակարգող խմբագիրն է։ Ռուբինա Մարկոսյանը ոչ միայն ճակատագրի բերումով, այլև կամային որոշմամբ է լրացրել հայկական մեդիա դաշտի բացերից մեկը՝ Հայաստանի մասին անգլերենով բովանդակության կուտակումը։ Ապրելով Բեյրութում, այնուհետև Երևանում, նա կարողացել է գտնել իր տեղը ամենաբարդ մասնագիտական դաշտում, որի հիմքը հենց լեզուն է՝ որպես մտածողություն, մշակույթ ու գործիք։ Եվ այդ գործիքի տիրապետումը թույլ է տալիս հայաստանյան իրականությունը կապել միջազգային ուշադրության հետ։ Նա համոզված է՝ չի կարող ինչ-որ մի բան դրսից գալ ու քո փրկիչը լինել։ Սփյուռքում ծնված լինելն օգնեց, որ Հայաստանի մասին գրող լրագրողն ավելի զգայուն ու միաժամանակ ավելի վճռական դառնա։